ես չգիտեմ այնուամենայնիվ բոլորի հարցերին պատասխանեցի թե չէ, բայց դուք վկայեք, որ ես մեղավոր չեմ, համակարգնա մեղավոր հումոր էր, շնորհակալ եմ շատ, հա, մենք էլի նույն հետագայում էլ նույն ձևով կաշխատենք երևի, և ես կփորձեմ հնդացս հնարավորից քիչ ձեր հարցերին պատասխանել, որպեսզի ես ասուլիսները ավելի անհրաժեշտ դառնան, հակառակ դեպքում, եթե ամեն միջոցառումից հետո ազգային ժողովում, այլ միջոցառումներին ես հարցերի պատասխանեմ, ուղղակի ասուլիս անելու անհրաժեշտություն չի լինի, կարծում եմ, որ այս ֆորմատը ավելի համապարփակ է հնարավորություն տալիս խոսել, բայց ես այնուամենայնիվ արձանագրեցի, որ մի շարք հարցեր, որոնց շուրջ մամուլում սկանդալներ էին ծավալվում, այդ հարցերը էլի չտվեցիք, ժողովուրդ ջան։ Հա՞։ Ինչի՞։ Ահա, մեկ էլ այդ 5 ժամ 4.5 ժամվա մեջ այդ հարցերին հերթը չհասավ, հա՞ տենց է։ Ոչ, որովհետև այդ սկանդալները մտածածին են, հարց չկա, այդ սկանդալների հեղինակներն էլ իրենք գիտեն, որ իրենց գրածները կներեք փուչիկի արժեք ունեն, ըստ էք քննարկելու բան չկա ընդհանրապես։ Դե բա էդ եմ ասում, էդ, որ քանի որ շնորհակալ եմ։